Ողջույն պատահական անցորդներ, ձեզ հետ ես եմ Արենը, մենք շարունակում ենք մեր մեդիագրագետ վլոգների շարքը եւ այսօրվա իմ հերթական հյուրն է Տիգրան Մկրտչյանը։ Տիգրան ջան, ողջույն։ Ողջույն Արեն ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ դու։ Ես էլ։ Մինչ բուն հարցազրույցին անցնելը կխնդրեմ մի քանի բառով ներկայացնես քեզ, ով ես դու, ինչ աշխատանք ունես, ինչ մասնագիտություն ես, ինչով ես զբաղվում։ Ես թվային մարքեթինգի մասնագետ եմ, ներկայումս աշխատում եմ UCOM-ում եւ անում եմ նաեւ տարբեր ֆրիլանս պրոյեկտներ Հայաստանից դուրս միջազգային շուկաներում թվային մարքեթինգի սերտիֆիկացված մասնագետ եմ։ Միանգամից սպոնտան հարց, ասենց լրիվ կապ չունեցող, ինչա Twitter-ը։ Okay. Twitter-ը սոցիալական ցանցա միկրոբլոգային, որը այտենց ամերիկյան է, որտեղ մարդիկ կատարում են գրառումներ ու content են կամ բովանդակություն են տարածում, այդ content-ի անունը Twitter-ն։ Այս սոցիալական ցանցը բավականին այտենց որմնախորշային է, դա հայերեն ասենք տերմին է, ու տարբերվում է մնացածից որոշակի այտենց կարևոր տարբերություններ ունի, հա։ Այստեղ կա content-ի սահմանափակում, այսինքն դու չես կարող գրել ինչքան ուզում ես գրել, հա, սահմանափակում տենց 280 սիմվոլի շրջակայք չափերի մեջ են, այսինքն այն մարդկանց համար են, ովքեր այս Twitter-ի օգտատերը 90%-ը կարդում են ամբողջ տեքստը։ Այսինքն Twitter-ի 90% օգտատերը Twitter-ի 90%-ը կարդում են, այս հետազոտությունը Millward Brown-ն արել 2017 թվականին, եթե ճիշտ եմ հիշում, այսինքն այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր տենց ուզում են կարդալ ի տարբերություն մնացած սոցիալական ցանցերի, որտեղ հնարավոր է սիրում են ավելի շատ դիտել եւ այլն եւ այլն, պլյուս այստեղ հավաքված են մարդիկ, նայենք ինչն է սլոգանը, հա, Twitter-ը ասում է ինչա կատարվում հինց հիմա աշխարհում մոտավորապես, այսինքն իր տրամաբանությունը հասկանալ ինչա տվյալ պահին տեղի ունենում աշխարհում ու եթե նայենք իվենթներից, ֆուտբոլային հանդիպումներից, տարբեր նորություններից, մինչև ինֆորմացիան, քաղաքականություն եւ այլն, շատ քննարկվում է Twitter-ում ու content-ի հիմնական մասնակազմում։ Քանի օգտատեր կա Twitter-ում ամբողջ աշխարհից, Հայաստանից ու հասկանանք թե պատերազմի ընթացքում կամ դրանից հետո ինչքանով ավելացավ օգտատերի թիվը։ Այո, ես թվեր վատ եմ հիշում, բայց այտենց 350 միլիոնի տիպի մոտավորապես աշխարհից մարդ կա Twitter-ում, եթե համեմատություն փոքր անենք, ասենք Facebook-ում 27 միլիարդ, Instagram-ում տենց միլիարդ եւ ավելի, հա, այսինքն ինքը ստացվում է մի քիչ որմնախորշային սոցիալական ցանց է, ու այստեղ չենք էլ պլանավորում, որ մարդիկ կհասնեն, իրենք էլ չեն պլանավորում, որ կհասնի միլիարդի եւ այլն, այսինքն իրենք սպասարկում են այս կոնկրետ շուկայական սեգմենտը, մինչև պատերազմը ավելի ճիշտ 2020 թվականի հունվարին կար մոտավորապես 42,000 մարդ գրանցված օգտատեր Հայաստանից, իսկ 2021-ի հունվարին արդեն կար 58,000, այսինքն եթե մոտավորապես 16,000-ով այդ մի տարվա ընթացքում աճել է, որի հիմնական մասը աճել է հենց պատերազմի օրերին, հենց պատերազմի ժամանակ։ Իսկ որ տարբերակենք արականներն են շատ Twitter-ում թե իքականները։ Մեկ գլոբալ աշխարհում արականները շատ են, տենց երևի 58%-ի կարգի են, հիմա արականները Հայաստանից մի 75%-ի կարգի են, այսինքն աշխարհից մի քիչ ավելի շեղումը մեծ է, ավելի շատ են։ Իդեպ այսօր ես փորձեմ լիքը ինֆորմացիա փոխանցել մեր օգտատերերին, որպեսզի շատ օգտակար լինի content-ը ու Twitter-ի մասին շատ մեծ պատկերացում լինի ու նաև հասկանան թե ինչ կարելի անել ու ինչ չի կարելի անել ու վերջում էլ մի հատ հարց կլինի, որից կարող ենք հասկանալ թե ինչ մասն է հասկացվել, ինչ մասը չի հասկացվել ու ճիշտ պատասխանը խնդրեն գրեն կոմենտներում կամ ստանան բոտից, որի լինքը դրած կլինի նկարագրությունում։ Կարճ ասած ինչի մասին խոսալու ենք, այսօր նաև հարց է լինելու, դրա համար լավ կլինի մեզ լսողները ավելի ուշադիր լինեն ավելի օգտակար լինելու համար հենց իրենց համար։ Այնպես որ միջև վերջ նայեք ու սպասեք ինտերակտիվին։ Ինչպիսին են հայերը Twitter-ում, եթե համարենք, որ իր հիմնական լեզուն անգլերենն է։ Դե հենց եթե ասենք բաժանենք երկու մաս կա կարելի ասել, երկու համայնք կա, այսպես ասած ձևավորված Twitter-ում, այդ արմո tweet-ներն են, արմոներն են, որը հիմնական մասը կազմված են սփյուռքի հայերն են։ Եվ մյուս մասը, որը ձևավորվեց պատերազմի շրջանում, այդ թվատանն է, որ սկսեցին գրել տրանսլիտ եւ այլն տարբեր պատճառներից ելնելով, հիմնականում հայրենական ավելի շատ եկան այս 16000 հոգին Twitter կապված պատերազմի ընթացքից, թե ինչեր պետք անել եւ այլն ու հիմնականում այդ ժամանակ գրում էին անգլերեն, որպեսզի ինչ որ մի բան փոխեն
թե ինչեր կատարվում ոլորտում, պլյուս այն Twitter-ը, որոնք գրած են անգլերեն, շատ engagement են ստանում ու հնարավորություն, որ կարող է դառնան trending hashtag-ի մեջ top բարձրանան։ Քանի խոսեցինք այդ ամեն ինչից, մի քիչ խորանանք Twitter-ի ալգորիթմների մեջ, ոնց է ինքը ընդհանրապես աշխատում։ Okay, այս կարևոր է ընդհանրապես ցանկացած սոցիալական ցանցի մեջ կարևոր է ալգորիթմը հասկանալ, որպեսզի հասկանալ թե ինչպեսի content ստեղծել, ինչ թվիթել, հա, որպեսզի հաջողություն ունենա։ Twitter-ի դեպքում, ինչպես բոլոր սոցիալական ցանցերինը, եթե նայում եք timeline-ի մեջ, դուք տեսնում եք նյութեր, որ ոչ միայն դասավորված են real time, այսինքն ամենավերջի վայրկյանին արած, հետո մյուսը, այլ ալգորիթմը դասավորում է, թե որն է ձեզ ամենահետաքրքիրը, որն է ամենաբարձր արժեքը կունենա ձեզ համար։ Եթե գլոբալ նայենք, այս ամեն content, ամեն tweet արվելուց ինքը մի հատ scoring է ստանում, որակական ցուցանիշ է ստանում, հա, որով Twitter-ը իրան գնահատական է տալիս այդ tweet-ին ու համապատասխան չափի տարածում։ Այսինքն եթե ինքը մտածում է այս tweet-ը որակյալ է ու մարդկանց հետաքրքիր է, ինքը ավելի շատ է տարածում, եթե չէ, ավելի քիչ մոտավորապես։ Բայց այստեղ կարևորը 4 գործոն, ինչ որ պետք է հաշվի առնել, այդ համար մեկը այդ թարմությունն է content-ի tweet-ի։ Այսինքն քանի որ Twitter-ը ինչա կատարվում աշխարհում հիմա, հա, մոտավորապես լոգիկան, հա, կամ իրանք ասում են, եթե աշխարհում ինչ որտեղ մի բան կատարվում է, ուրեմն Twitter-ում էլ է կատարվում, այս տիպի tagline-ը իրանք ունեն, այսինքն կարևորություն են տալիս թարմությանը։ Եթե երկու հատ tweet կան, որոնք բոլոր մյուս պայմանները նույնն են, մեկը post-վել է 24 ժամ առաջ, մեկը 5 րոպե առաջ, 5 րոպե առաջ ավելի բարձր որակական ցուցանիշ կստանա այլ հավասար պայմաններում։ Հաջորդ ցուցանիշը այդ engagement-ն է։ Եթե բացենք engagement, հայերեն ներգրավվածություն, թե ինչքան շատ են եղել reply-ներ, favorite-ներ, bookmark-եր, retweet-եր, այսինքն մարդիկ comment-ել են, click են արել, like-ել են, թե ոնց են արձագանքել։ Ինչքան այդ engagement-ը, այդ ներգրավվածությունը բարձր լինի, այնքան այդ quality score-ը ավելի բարձր կլինի, ինչքան բարձր լինի, այնքան ավելի ցուցանիշը բարձր կլինի այս պարագայում։ Մյուս կետը, որ պետք է հաշվի առնել, դա մեդիան է։ Դե ձեր tweet-ի մեջ ինչ content-ա դրած։ Այնտեղ նկար կա, վիդեո կա, GIF կա, թե ուղղակի տեքստ է գրած, hashtag կա, link կա, այսինքն ինչից է կազմված tweet-ը ընդհանրապես։ Այս կարևոր է, որովհետև ըստ content-ի տեսակի, թե ինչ content է օգտագործվել, որոշակի վիճակագրություն կա, որ content-ի դեպքում ինչքան է լինում ներգրավվածության ցուցանիշը։ Այսինքն այս content-ի տեսակը նույնպես պետք է հաշվի առնել այս պարագայում։ Իսկ մյուս սոցհարթակների հետ համեմատած, նու այդքան էլ համեմատելու չի, օրինակ TikTok-ում, երբ որ վիդեո ես դու post-ում, ինքը ժամանակ է տալիս ցանցին հասկանալու, ալգորիթմներին հասկանալու, արդյոք դուր է եկել թե չէ։ Ուզում եմ հասկանամ Twitter-ը նույն կերպ է աշխատում, այսինքն tweet անելուց հետո ինքը ինչքան ժամանակ է պահանջվում, որ հասկանա, որ հա արժի տարածել այս tweet-ը շատ մարդկանց ցույց տալ։ Որևէ ժամանակային ցուցանիշ աչքովս չի ընկել, թե քոնե քանի վայրկյան է Twitter-ը հաշվի առնում content-ը, բայց մոտավորապես եթե ընթացք կա, որոշենք ինչա կատարվում tweet-ից հետո, համար մեկ Twitter-ը հասկանում է, թե պրոֆիլը post-ով է։ Այսինքն պրոֆիլները ունեն հեղինակություններ։ Օրինակ, ով որ SEO-ով է զբաղվում, կիմանա ինչա դոմեյնի հեղինակությունը, այսինքն ասենց BBC հեղինակությունը ավելի բարձր է, քան մի հատ նոր վեբսայթի դոմեյնի, որ 10 րոպեից կառնենք մոտավորապես։ Նույն տրամաբանությունը կա, օրինակ YouTube-ում էլ։ YouTube-ի ալիքները, եթե հեղինակությունը բարձր է, subscriber-ները շատ են եւ այլն, հեղինակությունը ավելի բարձր է, քան մյուս ալիքինը։ Հիմա այս նմանատիպ բան էլ կա Twitter-ում։ Twitter-ը հաշվի առնում, թե պրոֆիլը երբ է բացվել, ինչքան ժամանակ ինքը գոյություն ունի, ինչքան ժամանակ եք դուք on-line լինում, ինչքան ժամանակ եք ծախսում ընդհանրապես content-ի վրա, ինչ ներգրավվածություն ունեք դուք, ինչքան մարդա ձեզ հետևում եւ այլն։ Այսինքն համար 1 միած ստուգումը ձեր պրոֆիլը։ Ինչա կատարում ձեր պրոֆիլը, դուք ով եք, այսպես ասած, իր համար։ Հետո հատկապես նոր բացված պրոֆիլները Twitter-ին այդքան էլ հետաքրքիր չեն։ Ինչի, որովհետև նոր են բացում, մարդիկ փորձում են ինչ-որ բան փոխել նոր պրոֆիլներով եւ այլն, ինչ-որ մանիպուլյացիաներ անել եւ այլն, դրա համար երկար ավելի տարիքով պրոֆիլները ավելի մեծ scoring են ունենում։ Դրանից հետո արդեն գալիս է այն հատվածը, թե tweet-ը ինչ է իրանից ներկայացնում։ Եթե օրինակ այնտեղ կա վիդեոյի դեպքում engagement-ը տենց 10 անգամ ավելի բարձր է, քան թիվ 10 անգամ էլի ավելի բարձր է, քան առանց վիդեոյի օրինակի համար
կամ GIF-երը 55% ավելի շատ engagement են ունենում, քան թե առանց GIF-ի post-երը, չնայած որ մարդիկ շատ քիչ են GIF-եր օգտագործում Twitter-ում։ Եթե այնտեղ link կա, այդ Twitter-ը չի սիրում, ինչպես ցանկացած սոցիալական ցանց։ Ոչ մի սոցիալական ցանց չի ուզում մարդկանց տանի իր էջից։ Դրա համար եթե link կա, այդ ոնց որ ինքը բացասական է այս հարցին նայում, ու այսպես էլի sense մանր ցուցանիշներ, թե ինչա կատարում։ Եթե դուք օգտագործել եք, չգիտեմ, 2-ից ավելի hashtag, այդ բացասական է նայում Twitter-ը, ոնց որ ուզում եք spam անեք, մոտավորապես լոգիկան էսպես է, ու եւ այլն, sense գնում են ցուցանիշները, հուսով եմ էկրանին կերևա թե ալգորիթմի մանրամասները ու մեր օգտատերերը կարողանան ուսումնասիրել ալգորիթմի առանձնահատկությունները։ Որպես արդեն փորձով մարդ Twitter-ում փորձ ունեցող, ընդհանրապես Twitter-ում tweet անելու օրեր, ժամեր, ինչ որ հստակ ցուցանիշ կա, թե Նեք շատ sense կարևոր է ընդհանուր լոգիկան է, եթե ինչ որ սոցիալական ցանց եք ընտրում, որ անեք, ինչ պետք է լինի, որտեղ ձեր թիրախային լսարանն է, ձեր պոտենցիալ գնորդներն են կամ իդեալական գնորդներն են, դուք այնտեղ էլ պետք է լինեք։ Եթե որ սոցիալական ցանցում կամ այնտեղ դուք պետք է լինեք։ Եթե Twitter-ում են ապրում են մարդիկ, ովքեր ձեզ հետաքրքիր են, հետեւաբար դուք պետք է լինեք այնտեղ ու հարմարացնեք ձեր իրենց գրաֆիկին, ձեր ամբողջ գործունեությունը, նաև content-ը։ Բայց եթե նայենք ընդհանուր ցուցանիշներ կամ best practice-ներ, օրինակ օրերի դեպքում մարդիկ շատ են ավելի շատ շաբաթվա օրերի մեջ են tweet-ում, քան շաբաթվա վերջին օրինակի համար։ Կամ օրինակ երկուշաբթի օրը համարվում է շատ հարմար ու պոպուլյար օր Twitter անելու համար, որպես շաբաթվա սկիզբ եւ այլն։ Եթե ժամերի տեսանկյունից նայենք 12-ից կեսօրից մինչեւ գիշերվա 10-ը այդ ժամանակահատվածում Twitter-ը ավելի շատ engagement են ստանում, քան թե այդ ժամանակահատվածից դուրս։ Ու պլյուս ինչի եմ այս մասը ասում, որովհետև եթե ալգորիթմը նաև հաշվի առնում, թե ձեր tweet անողները, ձեր follower-ները on-line են այդ ժամանակ, թե չէ ձեր tweet անելուց հետո։ Այսինքն ինքը հասկանում է, թե մարդիկ on-line են, ձեր որակական ցուցանիշը բարձրացնում է մոտավորապես։ Ինքը ցենց շատ հետաքրքիր է աշխատում ու նաև նայում է ձեր տվյալ tweet-ը ձեր միջին engagement-ից ավելի բարձր է, թե ցածր է մոտավորապես։ Եթե ավելի բարձր է, ինքը ավելի է բարձրացնում։ Այսինքն ալգորիթմերի այս արհեստական ինտելեկտը ինչ է, էլի տրամաբանություն ցանկացած սոցիալական ցանցում, որ սոցիալական ցանցերը ուզում են օգտակարություն ապահովեն մարդկանց։ Եթե օգտատերերը, ձեր հետևորդները սիրեցին ձեր բովանդակությունը, ուրեմն Twitter-ն էլ կսիրի ձեր բովանդակությունը ու կտարածի, նույնիսկ Google-ի մասին, YouTube-ի մասին եւ այլն։ Ըստ քեզ, որ բովանդակությունն է ավելի լավ աշխատում Twitter-ում։ Օրինակ վիդեոները շատ լավ են աշխատում ու իրենք 10 անգամ ավելի շատ engagement են ստանում Twitter-ում, քան առանց վիդեո Twitter-ը։ Պլյուս, եթե tweet կա, հավանականությունը 6 անգամ ավելի մեծ է, որ retweet կանեն, քան թե երբ որ վիդեո չկա։ Այսինքն հստակ է, որ վիդեոները լավ են աշխատում։ Օրինակ Twitter-ում որոշակի սահմանափակումներ կա վիդեոների մասով, թե ինչ չափի պետք է լինի եւ այլն 2-20 րոպե 2 րոպե 20 վայրկյան ամենամեծ չափը որ թույլատրելի է Twitter-ում վիդեոների, բայց օրինակ Twitter-ը ասում է, որ շատ լավ կլինի, որ 8-ից 15 վայրկյան լինեն վիդեոները, որտեղ մարդիկ շատ ժամանակ չունեն ու երկար որպեսզի նայեն հոլովակները ու էլի sense recommendation-ներ կա, օրինակ ասում են լոգոն ցույց տվեք հենց ամենասկզբում, հենց կենտրոնում, հետո կշարժեք, կանիմացնեք դեպի աջ կամ ձախ անկյունը օրինակի համար։ Դրանից հետո գալիս են արդեն սովորական նկարները, հետո նոր սովորական արդեն առանց միայն տեքստային հրապարակումներ։ Այսինքն content-ին ուշադրություն դարձնել պետք է։ Խոսացինք տեքստային հրապարակումներից, տեքստերից ինչ կասես Twitter-ի։ Փորձեք գրել հնարավորինս կարճ։ Մաքսիմում կարճ գրեք ու շատ ինֆորմացիա փոխանցեք, ոնց են գովազդային հաղորդագրություններ, տեքստեր գրողները կամ վերնագրեր գրողները, իրենք փորձում են քիչ բառերով շատ ինֆորմացիա հաղորդեն ու այս գնահատվում է կամ փորձում են օրինակ գրել հապավումներով, շատ անգլերեն դեպքում օրինակ շատ ընդունելի է հապավումներով են գրում կամ ինչ որ մասը էմոջիներով են էմոջիներ են դնում ինչ որ տեքստի փոխարեն կարող է նաև էմոջիներ օգտագործում, որտեղ իրենք էմոցիան են։ Այդ գրավոր տեքստը մի քիչ sense ձանձրալի է ու էմոցիա չկա իր մեջ, ու էմոջիները են ստեղծվել են, որ փոխեն այդ ձանձրույթը, շունչ տան տեքստին, այդ կարևոր է։ Մի օգտագործեք 2-ից ավելի hashtag engagement-ի անկում կունենան մարդիկ անպայման։ Այդ օրինակ մեծ սխալներից էր, որ սկզբի շրջանում անդադ լինում էր սոցիալ Twitter-ում հատկապես։ Եթե օգտագործում եք օրինակ hashtag ու link զուգահեռ,
բնական է Twitter-ը չի սիրում լինքեր օգտագործել, որտեղ տանում եք Twitter-ից դուրս մարդկանց, բայց այստեղ կարևոր է ընտրություն կատարել, որովհետև եթե tweet-ի մեջ կա 3 clickable կետ, հա, երկու հատ hashtag, օրինակ եմեր մի հատ էլ click, հնարավոր է մարդկանց մի մասը ուղղակի hashtag-ին click կանի, ձեր link-ին click չի անի, այսինքն այստեղ պետք է ընտրություն կատարել, որն է ձեր համար կարևոր, օրինակ եթե link եք դնում, ենթադրաբար link-ը ավելի կարևոր ալնելու ձեր համար, ուրեմն երևի թե որոշակի դեպքերում կարելի է չօգտագործել hashtag-եր link-երի հետ, որպեսզի call to action-ային հատվածը, ձեր link-ը նայելու հատվածը ավելի մեծ լինի։ Ինչ չանել Twitter-ում։ Օրինակ ինչ չանել, այդ շատ տեսանք վերջի ժամանակներում, այտենց կարելի ասել ինչ չանել, պլյուս մի դրեք Facebook-ի փորձառությունը այդ մասով չարժի օգտագործել Twitter-ում։ Twitter-ը սիրում է իմաստալից խոսակցություններ, եթե տեքստը sense ձևակերպեմ, այսինքն երբ որ դուք դնում եք ուղակի պլյուս, դնում եք մի հատ emoji կամ ուղակի մի հատ hashtag, Twitter-ը հասկանում է spam-ային content-ը ու ձեր edge-ի հեղինակությունը, հաշվի հեղինակությունը ոնց որ պակասացնում է, դրա համար ցանկալի է օգտագործել նախադասություններ գրել իմաստալից, իմաստը արտահայտել, միայն hashtag-եր չդնել, փորձել օգտակարություն ապահովել, չօգտագործել ստոկային ձանձրալի նկարներ, այլ օգտագործել, այսպես ասած, native, հա, ձեր կողմից ստեղծված կամ content, որը դեռ հրապարակված չի եղել Twitter-ում կամ ընդհանրապես ինտերնետում, որովհետև ձեր յուրօրինակ content-ը Twitter-ը կգնահատի ավելի բարձր, քան այն content-ը, որը վերցրել եք մյուս ցանցերից։ Իհարկե, սա իդեալական պայմաններում է, այսպես ասած, եթե պետք է օրինակ tweet-անել ինչ-որ նկար, որը բոլորը տարածում են եւ այլն, կարիք կա, հետեւաբար կարող կանեք, ուղղակի խոսում ենք best practice-ների մասին։ Իսկ բրենդի tone of voice-ը ինչպիսին պիտի լինի Twitter-ում։ Նախ ասենք այդ ինչ է, ու հետո ինչպիսի։ Tone of voice-ը այսպես հասկանանք, թե բրենդը ինչ լեզվով, ինչ բառերով է շփվում մարդկանց հետ, հա, օրինակ դուքով է խոսում, թե դույով է խոսում, ինչ content-ը հրապարակում, այսպես ինչպես է շփվում։ Քանի որ բրենդերը ունեն, այսպես ասած, identity, անհատականություն ունեն, ու իրանք պետք է նման լինեն մարդկանց, այսինքն որոշակի անհատականություն ունենան։ Դրա համար այս tone of voice-ը կարևոր է ցանկացած սոցիալական ցանցում, բայց Twitter-ում մի քիչ կարելի ավելի շատ փորձարկումներ անել, հա, տեսնել մի հատ sense կարևոր առանձնահատկություն։ Պետք է հասկանալ ով է թիրախային լսան, ովքեր են ձեզ կարդում կամ ովքեր են կարդալու ձեզ ու հասկանալ իրենք ինչ են սիրում առասարակ, հա։ Իրանք սիրում են սարկաստիկ օրինակի համար տեքստեր, թե իրանք սիրում են ուղղակի տենց հստակ ձևակերպումներ, թե իրանք սիրում են, որ դուք անում եք կատակներ կամ անում եք իրավիճակային մարքեթինգ, չգիտեմ։ Այսինքն շատ կախված է ձեր թիրախային լսարանից ու ասենց ընդհանուր եթե ձեր brand book-ով սահմանված է որ tone of voice-ը դուք պետք է այսպես գրեք, կարելի է Twitter-ում փորձարկումներ անել, այսինքն փորձել շեղվել հիմնական կանոններից, որոնք հնարավոր է Twitter-ի համար հենց սահմանված չեն եղել։ Որն է Twitter-ում հաջողության գաղտնիքը։ Բարդ հարց է, երևի թե այս բոլոր ինչ ասել էի պետքա նվազագույնը այդքանը պետքա հաշվի առնել գրել ունենալ համապատասխան content, հասկանալ ում ենք աշխատում, թե մարքեթինգի բառապաշարով անել, անպայման անել տնային առաջադրանքը կամ segmentation, targeting, positioning, այսինքն հասկանալ ով է թիրախային լսարանը, ովքեր են որ պոտենցիալ հետաքրքրված կլինեն, ով է իդեալական գնորդի կերպարը, այսպես ասած, հետո ըստ դրա կառուցել այն ինչի մասին խոսեցինք, այդ առանձնահատկությունները որոշակի հաշվի առնելով։ Ինչ պատմեցիր Twitter-ի մասին, որը քեզ կարևոր էր։ Երևի թե կարելի է խոսել նաև իրավիճակային մարքեթինգի մասին կամ news jacking-ի մասին, որը օրինակ Twitter-ը շատ լավ հարթական նման գործունեության, չգիտեմ, օրինակ Aviasales-ի AG-ին հետևում եք թե չէ, իրանք շատ լավ case-եր ունեն ու ոնց որ շատ են անում իրավիճակային մարքեթինգ, եթե անգլերեն մանգակ տերմինը situational marketing, հայերենով ենթադրաբար content չեք գտնի, հենց Twitter-ի edge-ն էլ է անում իրավիճակային մարքեթինգի case-եր, օրինակ 20 թվականի վերջում գրել էր մի բառով նկարագրեք 2020 թիվը ու շատ բրենդեր, չգիտեմ, ամենահայտնի բրենդերը Twitter-ում արձագանքել էին ու ստեղծել էին շատ բարձր ներգրավվածություն, շատ content կար, Netflix-ն է շատ անում, այսինքն այս իրավիճակային մարքեթինգը ու news jacking-ը սոցիալական ցանցերի նոր չասեմ, բայց արդիական մակարդակն է, այն ինչ որ անում են աշխարհի մեծ բրենդերը,
ու այս մասով կարող եք փորձել նաև մեր հետևորդ մեզ դիտողներ անեն։ Քո հիմնական մոտիվացիայի աղբյուրը ինչի ընտրեցիր հենց այդ ուղղությունը։ Ինձ հետաքրքիր է թվային մարքեթինգը, անկեղծ, տենց շատ հետաքրքիր է, հենց ուսանող ժամանակվանից, երբ որ ֆրիլանս աշխատում էի, ինձ հետաքրքիր էր, թե ինչ են մարդիկ արձագանքում, դու ոնց ես կոդավորում ինֆորմացիան բովանդակության ձևով, եւ մարդիկ ոնց են դեկոդավորում եւ արձագանքում, այսինքն այդ գործունեությունը ամբողջինս հետաքրքիր է ու դեռ մինչև հիմա ինքը հետաքրքիր է ու շարունակում եմ այս ոլորտում գնալ առաջ։ Խոսեցինք գովազդներից, Twitter-ում հնարավոր է գովազդ միացնել, տարածել, ինչ գործիքներին ունի դրա համար նախատեսված։ Հա, իհարկե ունի, բոլոր սոցիալական ցանցերը ինչ որ միտեղից եկամուտ են ստանում ու հաճախ է լինում է հենց գովազդը, որ իրենք գովազդ են վաճառում ու վաճառում սովորաբար թիրախային գովազդ, նույն Twitter-ում էլ կա գովազդ տեղադրելու հնարավորություն ու տարբեր նպատակների համար նախատեսված։ Հայաստանից բավականին գովազդ համարյա չեմ նկատել, որպեսզի միացնեն։ Համեմատաբար ինքը ավելի թանկ է գովազդը Twitter-ում, քան Facebook-ում կամ Instagram-ում եւ այլն։ Պլյուս թիրախային լսարանը Հայաստանից հիմա 58000 ոնց որ թե օգտատեր կա Twitter-ում, այսինքն ավելի քիչ, քան Facebook-ում, որտեղ Facebook-ում 1.7 միլիոն է մոտավորապես, Instagram-ում երևի շուտով կհասնի արդեն միլիոնի եւ այլն, այսինքն թիրախային լսարանը բավականին փոքր է եւ պլյուս ավելի թանկ է գովազդը, դրա համար Հայաստանից գովազդ ավելի քիչ է տեղադրվում կամ չի տեղադրվում։ Մասնագիտական աճի հնարավորություն կա արդյոք Հայաստանում։ Մարքեթինգի մասնագետների մեծ պահանջ կա Հայաստանում, հատկապես ավագ նկատեմ senior մասնագետների կամ մենեջեր մասնագետների մեծ պահանջարկ կա, մասնագետների մեծ կարիք կա, ընդհանրապես ինչա կատարվում, հա, քիչ կան մասնագետներ, ենթադրում եմ։ Թվային մարքեթինգի մասնագետների պակաս կա ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանից ֆրիլանս տարբերակով դրսում աշխատելու համար, օրինակ PPC մասնագետներ, այսինքն գովազդի մասնագետների, այսինքն եթե դուք որպես մասնագետ ձեզ վճարում են դրսից, օրինակ դոլարով, նշանակում է դուք գումար եք բերում Հայաստան, նշանակում է մեր արժույթը ուժեղացնում եք դրանով, նշանակում է արտահանում ու ներմուծում հարաբերակցության վրա ինչ որ կերպ ազդում եք, այսինքն դուք դառնում եք արտահանող, այսպես ասած, ու նպաստում եք տնտեսության զարգացմանը, ել չեմ ասում մասնագիտական միջավայրի զարգացմանը, դուք կուտակում եք շատ փորձառություն, որը կարողանաք փոխանցել տեղացի մասնագետներին կամ ընկերություններին, թեկուզ խորհրդատվության ձևով։ Ինչ մեծ կարևոր դեր է խաղում Twitter-ը միջազգային մամուլում։ Կարևոր է, որովհետև մարդիկ, ովքեր հավաքված են Twitter-ում, շատ են կարդում նորություններ, այստեղ շատ կան լրագրողներ, շատ կան քաղաքական գործիչներ, ել չեմ ասում, որ երկրի արտաքին հարաբերություններում Twitter-ով են շատ հաճախ շփվում, հաղորդագրություններ ուղարկում տարբեր քաղաքական գործիչներ, այսինքն այս մասով ինքը շատ կարևոր է եւ լրագրողներին հասնելու համար եւ նորությունների տարածման համար եւ միջազգային մասշտաբով հետևելու թե ինչա կատարվում աշխարհում եւ քաղաքական եւ նորությունների տեսանկյունից, այսինքն ոչ միայն սպորտային, զվարճալի եւ այլն քոնթենթի մասով, այլ նաեւ հենց քաղաքական նորությունների մասով կարևոր է ու բավականին աշխատում է։ Իսկ հիմա արդեն խոստացված ինտերակտիվը կարող ես անցկացնել մեր լսարանի հետ։ Okay, շատ բարի։ Մենք այսօր շատ խոսեցինք առանձնահատկություններից, թե ինչա պետք անել, ինչ պետք չի անել։ Հիմա ձեր էկրանին կերևա մի tweet, որտեղ կան տենց մի քանի սխալներ, թե ինչպես կարելի է փոխել, որն է այս tweet-ը ոնց դուք կփոխեիք, ոնց ավելի ճիշտ կթվիթեիք, հաշվի առնելով այն ինչ որ խոսեցինք այս հոլովակի ընթացքում, խնդրում եմ կոմենտում գրեք, թե այս tweet-ը ոնց դուք կփոստեիք, ոնց ավելի ճիշտ կլիներ փոստել։ Նաև ես կխնդրեմ Արենին նկարագրությունում դնի Messenger bot-ի հղում, որտեղ եղից կարող եք ստանալ պատասխանը, ճիշտ պատասխանը, թե ոնց արժի tweet-ել կամ ոնց ցանկալի tweet-ել, պլյուս ինչ որ խոսեցինք այս մասին աղբյուրներ, նյութեր, թե որտեղից են ինչի մասին որ խոսում էի դրա աղբյուրները կամ հավելյալ նյութեր Twitter-ի մասին, այսինքն օգտակար content ձեր համար, եթե հետաքրքիր է, կարող եք գնալ հղումով, սեղմել get started եւ նյութերը ձեզ կգան։
Բայց անպայման սկզբից դուք գրեք թե ոնց կպատկերացնեիք, իսկ հետո բոտը օգտագործեք ու ճիշտը իմացեք թե որն էր։ Տիգրան ջան, քեզ շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերը ու եկար։ Բավականին լիթ հարցադրույց ստացվեց ինձ թվում է։ Շնորհակալ եմ, որ կանչեցիք, հուսով եմ օգտակար էր մեզ դիտողների համար։ Անպայման։ Ալիքի մյուս թողարկումները բաց թողնելու համար անպայման բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակի կոճակը եւ ամենակարևորը եղեք ինչքան հնարավոր է մեդիա գրագետ, որովհետեւ մեր օրերում դա շատ կարևոր է ու ակտուալ։ Կհանդիպենք։